Իմացեմ խոսելու ճանաչներ դին կուզենայի որ կան էլ տարունակը նա կրլովի առակներից մեկը ձեզ պատմել ուրեմն ասում են երբ որ արմիծը քնից էլ մա մի անգամ եկ տեսնում ա պոչի վրա մի հատ թուղթ ա խփած վրեն գրած ա էշ կատաղում ա իրան ավտում ասում ա ով ա կպցել է բռնելու են կաշին քերտեն բայց հետո հանգստանում ասում ա լապոտություն են արել ուզում ա պոկի մեկ էլ լայն ա Pelchata hai patsvre. Aș mă tavă, e tu. Canchen, patas canat de bucean, e tache, e bat. Vorășma coce tacțului. E chiar cu sarnic, nu risc să mă coctar. E tu mi-o schimb tare, nu risc să mă întorc, să mă napas tare, nu risc să mă întorc, să mă Zi, ca ta dat, e tu mașina, asma, lăsi, ahrele, n-ai, ești, asma, ce tu ești, ce? Băi, argiuți, ce? Ամբողջ խնդիրը սրանումն է, երբ որ խոսում ենք ազգային արժեքների համակարգի մասին, պետք է հաշվի առնենք, որ ցանկացած ազգ ստեղծում է իր տիեզերական օրինաչափությունների վրա, իր օրենքների օրինաչափությունները. Այդ դրանով է, որ իմ աշխարհաճանաչման գրքում կա մի ենթաբաժին կոչվում է ճիշտ ու ճշմարտությունը. Եթե ճիշտը փաստորեն մեր ամբողջ մեծ համակարգի գալակտիկայի ճիշտն է, որը գտնվում է քրիստոնյաների ասած Աստծո, ֆիզիկների ասած գիոնային դաշտ, մեր ասած բացարձակի կամարայի դաշտում, դրան մենք չենք հասնելու։ Դրա համար ցանկացած կոնկրետ համակարգի, ասենք էթնոսի համար կարևորը դառնում է նրա արժեքների ամբողջ համակարգը, որը կարող է նաև համապատասխանել այլ էթնոսի կամ հակադրվել նրա հետ։ Նույնիսկ հաճախ կարող են ասենք արժեքներ նույն ձևով արտահայտվել, բայց ունենալ տարբեր իմաստ։ Օրինակի համար Հյուսային Կովկասում և Սիբիրում երկու տեղում կա նույն սովորությունը։ Պատվավոր հյուրի պարկեցնում են տան աղջկա կամ կնոջ կողքի գիշերը։ Նույնը, բայց լրիվ տարբեր իմաստը։ Հյուսային Կովկասում ամեն մի դաշնակիցը շատ թանկ էր, և այդ հարգված հյուրին պարկեցնելով աղջկա կողքին, նա պետք է ապացուցեր, որ ինքը տան տղենը։ Եվ այդ արարողակարգից հետո նա պետք է այդ ընտանիքի անդամների համար պատրաստներ զոհաբերվելու և ընտանիքն էլ իրան էր զոհաբերում այդ մարդու համար։ Այսինքն ստեղծում էր ոչ արունակից, բայց արունակցին մոտիկ դաշինք։ Հյուսային Կովկասում, բանը, Սիբիրում կտրված ցեղերը, որտեղ արունը շատ էր խառնվում, ամեն իոտար արունը թանկ էր տեսակի պահպանման համար։ Հենց կա կենսաբանական անհրաժեշտություն օտար արում բերել։ Այսինքն տեսեք, տարբեր իմաստներ ունի, բայց պրոցեսը նույնն է։ Մենք հազարամյակներով աշխատել ենք արյուն չտալ և արյուն չբերելու։ Եվ կեղծ են պնդումները, որ ասում են, այ մեր մոտ բերոցիկ հիվանդություն կա, որտեղ մենք իրար հետ ենք ամուսնանում, դեզ բան ընդհանրապես չկա։ Իսկ ասենք մոսեսականները աշխատում են անպայման արյան խառնում ունենալ։ Պարզ պատճառով տիեզերական օրինաչափությամբ թուրքերը և մոսեսականները, եթե 3 անգամ ամուսնանում են իրար հետ, 4-րդ չեն ունենում։ Բնությունը նրանց չի տվել, որովհետև երբ որ օրգանիզմ, մարդկություն օրգանիզմ ամբողջական առողջ է, ամեն էթնոսի միջից էթնոսին անհարի տարերը հեռանում էին, մեկը հավաքվում էր Երուսաղեմում, մեկը Աթայի երկրամասում, խառնում էին իրար հետ, ոչնչանում էին, դրանով ապահովում էր մարդկության ամբողջությունը, երբ որ մարդկությունը հիվանդացավ, միաժամանակ երկու կողմից, մեկը նախաթուրքերը, մի կողմից մովսեսականները դուրս եկան և հիմա հատվում են հայկական լեռնաշխարհ։ Մարդկության երկրագնդի սրտում կենտրոն։ Երբ որ կարողանա մարդկությունը, նրանք կհեռանան իրանց նախահայրենիքները,
noriț organismul sksi arovchapre. Aisa yezerakan orinachaputyunere. Inchi hamare yezerakan orinachaputyunere pet. Ka mer asats azgayin arzhekneri. Tsankatsats hamakart yerfor bnutyun stegtsuma ka drants anarashishtutyun. Չկա որևէ էթնոս, որը անհրաժեշտ չլինի, հենց անհրաժեշտ չեղավ, նա ոչնչանա։ Եվ ամեն մի էթնոս կապված իր եզերական նշանակությամբ, կապված իր, ասեցի, տվյալ հայրենիքի ինֆորմացիոն դաշտերի հետ, ստեղծում է իր արժեքների ընդհանուր համակարգ, այնպիսի պայմաններ, որով ապահովի իր բնականոն էվոլյուցիոն զարգացումը։ Տեսեք, խորհրդային շրջանում մեզ ասում էին, որ դե անկախ պետությունը կարևոր չի, կարևորը, որ մեր դեմքը պահենք, այսինքն պոզուրական ավտոնոմիա, Ստալինի առաջ քաշած, բացարձակ մեզ բավական է, հիմա մեզ պետականությունը որպես բացարձակ արժեք են ներկայացնում, ոչինչ որ դուք վատ եք անում, ոչինչ որ հայկական արժեքները, այսինքն մենք մեր պետությունը, մենք մեր դրոշը, չէ եղբայր երկուսն է սխալը։ Պետականությունը, որի սահմանում ես միշտ ասում եմ հասարակագիտության մեջ, հասարակական գիտություն, չկա, չգիտենք բաշե, պետությունը ինչ բանա։ Որտեղ երբ որ կարդում ենք, ասում ենք պետությունը դա, ու ասում են պետությունը պետի հարկեր հավաքի, պետի ճնշի, պետի սահմաններ ունենան, դա չէ, դրանք ընդհանրապես նրա չափանիշներն են, բայց պետությունը ինչա, չգիտենք, որտեղ պետությունը դա ինքնակառավարման մեքենա է, ինքնակառավարման ձևը, և ամեն մի ազգ ստեղծում է իր ինքնակառավարման ձևը, և ուրիշինը չի լինելու, եթե վերցնեք աֆրիկյան ապրող նեգրին, հագցնեք ֆրակը, ինքը չդառավ եվրոպացի, իսկ այդ ֆրակը նրան խանգարելու է, որ ինքը հենի բանանի ծառը բանան խավի, սովից կմեռնի, եթե չանի այդ ֆրակը իր հագից, ամբողջ խնդիրը սա է, ազգային արժեքները փոփոխման ենթարկվում են, որտեղ փոխվում են այդ տիեզերական պահանջները, սակայն հանրահեշտավոր այդ փոփոխվող զարգացող արժեքներին մենք կարողանանք շատ լուրջ պիտականորեն մոտենալ։ Այդ աշխարհաճանաչումս գրքում ևս մի բաժին կա, ազգայնականություն և ազգայնամոլություն, և ընդեղ ես նշում եմ, որ ազգայնականը դա լավ հայդեպանն է, որը շատ լավ գիտի իր հողը, և են բույսեր, որ աճում են իր հողում, և երբ որ մոլախոտը գալի պատաթվում է իր վարդին, ինքը չի ապում այդ մոլախոտը, ինքը թշնամի չի այդ մոլախոտը, ինքը պարզապես պոկում է այդ մոլախոտը, շպրտում իր այգուց դուրս։ Իսկ ազգայնամոլները, որ ասում այս մոլախոտները զզվեցրին, փչացնում են բոլոր վարդերը, ու թողում է իր վարդը, ու մաշտարով մեկ, ուզման մոլախոտները ոչինչ չասնեն, մոռանալով, որ տարածներ կան, որ այդ մոլախոտը շատ անհրաժեշտ է։ Դրա համար էլ գլոբալիզմը դա ազգայնամոլության ամենաթաքնված, բայց ամենայառի հապազգային ձև, երբ որ ինքը իրեն թվացող լավագույն բույսը ուզում է փաթաթի բոլորիս վզին, որպեսզի մենք ոչնչացնենք մեր այգու բույսերը։ Եվ այդ այգեպանը, երբ որ բերում է մեկ այլ բույս, ինք պետք է շատ ու շատ իր լինի, շատ հաշվի, թե արդյոք իր հողը, իր ջուրը կարող են այդ բույսին ապահովել, արդյոք այդ բույսը կարող է մտնել ընդհանուր պոպուլյացիայի մեջ իր բույսերի հետ, արդյոք չի վնասվելու այդ բերված բույսը կամ եղած բույսը, այդ դրա համար այդ համակարգը ընդհանրություն է։ Հիմա ես ուզում եմ խոսել մեր հին հայկական արժի համակարգի կարևորագույն երևույթի մասին, որը իմ կարծիքով վերադառնալու է, և ոչ միայն Հայաստան, այլ նաև ամբողջ աշխարհ, դրա մասին մենք վերելքում խոսել ենք, դա վերաբերվում է հայկական համայնք հասկացողությանը, ուրեմն հազարամյակներ շարունակ հայերը ապրել են համայնքներով, նույնիսկ մեր պետականության կորստից հետո պահպանվեց մեր պետականությունը, այսինքն եվրոպական պետականության մոդելի կորստից հետո մենք պետականություն ունենք։